And это какая буква? У. Энзурт. Жираф. Энзурт. Украинухи Екатеринан իր առաջին դասարանցի տղայի հետ հայերեն տարերն է սովորում. Մայրիկի մոտ դեռ ավելի լավ է ստացվում, բայց Կատյան ասում է, օրինակ պետք է լինի տղայի համար, հանկարծ երեխան հայկական միջավայրում չկաշկանդվի, չնեղվի, որ պատերազմի հետևանքով կտրվել է իր հարազատ Նիկոլայևից։ 9 ամսվա ընթացքում Արտյոմը Այբուբենն է սովորել, արդեն փոքրիկ տեքստեր է կարդում։ Да. Какая буква в серединке? А. Да, как будет пат? Пат это что? Да, стена. Вот я запомню правильно. Стена. Да, как война началась, мы месяц прожили. Մեր կամիս ապրեցինք Ուկրաինայում, երբ պատերազմը սկսվեց։ Մեր տան ամենաապահով տեղը միջանցքն էր։ Մի ամիս այնտեղ քնեցինք ընտանիքի բոլոր անդամներով, այդ թվում իմ ու ամուսնուս քույրերը։ Իհարկե հասկացանք, որ այսպես այլևս հնարավոր չէ։ Երեխաներին պետք է փրկել։ Ամուսինս ասաց՝ «Հավաքվեք, գնում եք»։ Հայաստանում ամուսինս ազգականներ ունի, դրա համար եկանք։ Հերո են ապրում Երևանից իհարկե, բայց գոնե երբեմն մեզ այցելում են։ Մենք էլ մեզ ավելի ապահով Եկատերինա Գնունյանի ազգությամբ հայ ամուսինը Ուկրաինան լքել չէր կարող ռազմական դրության պատճառով, բայց կնոջը երկու մանկահասակ երեխաներին կրտսեր քրոջը Լեհաստանով Հայաստան է ուղարկել, մտածելով ավելի հանգիստ կլինի, եթե ընտանիքը իր պապիկի հայրենիքում մնա։ Երկրորդ անգամ են Հայաստանում, առաջին զբոսաշրջիկի, հիմա արդեն փախստականի կարգավիճակում։ Եխալի զանիմալիս դոկումենտամի, վ պերու օչրեդ նուժնա բա։ Առաջին հերթին փաստաթղթերով էինք զբաղվում, տղաս պետք է դպրոց գնար, 5 ամիս դեսուդեն ընկանք, հիմա Արտյոմը դպրոց է գնում, հայերեն է սովորում, Կարոլինան էլ մանկապարտեզի հերթում է, բայց Ուկրաինայի հետ կապը չենք կորցրել, Արտյոմը նաև միանում է ուկրաինական դպրոցի հեռավար դասերին, ցավոք ես աշխատանք գտնել դեռ չեմ կարողանում։ Կենսաբան Կատյան աշխատանք դեռ չի գտել, ուստի դժվարանում է կողմնորոշվել, ինչպես պետք է շարունակել ապրել։ Երկու երեխաների հետ գոյատևելը շատ բարդ է։ Ամուսնու քրոջը 21-ամյա դեղագործը Անգելինային էլ չի հաջողվում մասնագիտությամբ աշխատանք գտնել։ Հայերեն սովորելը հեշտ չէ, ասում է և ժպտալով ավելացնում, թեև մերժում են ինձ գործի ընդունել, բայց այնքան սիրով, որ նեղանալ էլ չի ստացվում։ Չէ, որ դեղատուն է, պետք է մարդկանց բացատրել կարողանամ, ինչպես օգտագործել դեղերը։ Եթե հնարավորություն լիներ, ես կուզեի մնալ այստեղ։ Մարդիկ այստեղ լավն են, անգամ եթե ռուսերեն չգիտեն, քեզ հասկանում են, քեզ օգնում են։ Նրանք անտարբեր չեն։ Այս տարի Հայաստանից ապաստան խնդրած մարդկանց կեսից ավելին Ուկրաինայից են։ Միգրացիոն ծառայությունը աննախադեպ շատ 700 խնդրագիր է ստացել օտարերկրյակաղաքացիներից։ Սովորական տարիներին միջինը 250 դիմում է ստանում, սակայն 10 տարի առաջ 2012-ին Սիրիայի պատերազմի ժամանակ թիվը հասել էր 600-ի։ Տարին դեռ չի ավարտվել, բայց առաջին 9 ամիսների տվյալներով 700 դիմողներից 367-ը Ուկրաինայի քաղաքացիներն են։ Լինեն նրանք ազգությամբ հայեր, ուկրաինացիներ, թե այլ ազգությամբ Ուկրաինայի քաղաքացիներ, եւ առաջին 9 ամիսների կտրվածքով նրանցից 168-ին մենք արդեն տվել ենք փախստականի կարգավիճակ եւ ապաստան։ Միգրացիայի ծառայության պետ Արմեն Ղազարանի խոսքով աշխարհի տարբեր կետերում ռազմական քաղաքական սրացումներն են Հայաստանը գրավիչ դարձնում օտարերկրացիների համար։ Կարգավիճակ ստացողները բնականի վարձ են ստանում պետությունից։ Հետպատերազմական Հայաստանում Արցախից տեղահանվածների հարցերը դեռ չի ստացվում լուծել, բայց միգրացիայի ծառայությունից հավաստիացնում են, մեկը մյուսի հաշվին չի արվում, խոստովանում են, շատ ավելի լավ պայմաններ ունենալու դեպքում ավելի շատ դիմումներ կունենային։ Վերածվել են նաև տրանզիտի երկրի, այսինքն գալիս են Հայաստան և Հայաստանից գնում են երրորդ երկրներ և ընդունող երկրի։ Մենք ունենք բազմաթիվ, օրինակ, դրական ինտեգրման փորձեր, երբ անձը ճանաչվել է Հայաստանում փախստական և հետագայում հաստատվել է այստեղ, բայց ունենք անշուշտ նաև տրանզիտի դեպքեր։ Չգիտեմ ինչպես կստացվի, պատերազմը սովորեցրեց ծրագրեր չկառուցել։ Երիտասարդ Ուկրաինուհին պատմում է, հիմա նոր կյանքին է հաշտվում, հայերեն սովորում, Երևանի գեղատեսիլ վայրերն ուսումնասիրում, ժամանակ է մնացել զբաղվելու սիրելի գործով, նկարչությամբ, ծով, արև, երևի Ղրիմի կարոտն է, թիկունքում դրված նկարն է ցույց տալիս։ Ղրիմ, դա։